Մեղադրանքներ կարող են հնչել, որ հանրապետականը սաբոտաժ է անում։ Սա սաբոտաժ է։ Ոչ, հավատացնում եմ ձեզ, սա որևէ մի կերպ սաբոտաժ, որտեղ սաբոտաժի հետ կապ չունի։ Եթե այդպես ունեն բոլոր մնացածները, ովքեր բացակայում են այլ ֆրակցիաներից, նույնպես պետք է ասեմ, որ նրանք սաբոտաժ են անում։ Սա ուղղակի պայմանավորված է նախընտրական մրցապայքարի ներկա փուլով։ Ընդհանրապես ես համոզված եմ։ Բայց հանրապետականը նախընտրական համենայն դեպս հանրահավաքային հանդիպումներ չի անցկացնում, ինչով է զբաղվում։ Բոլոր ռեյտինգայինները, որոնք գտնում են իրենց տարածքներում, նրանք ինչ-որ աշխատանք կատարում են, համաձայն եք, պարտադիր չի, մարդիկ հավաքվում են բակերով, բակից բակ են գնում, մեկը հանդիպումներ է իրականացնում, մյուսը համայնքի հետ։ Բայց շատ քիչ են, չէ, այդ մարդիկ, ովքեր ժողովրդի հետ հանդիպումներ են անցկացնում։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել, որտեղ մանրամասն չեմ հետևում, բայց ես օրինակ տեստում շարունակ, այսինքն այն հիմնական ազդեցիկ դերակատարներ, նրանք բավականին ակտիվ շփումներ ունեն։ Բայց մնացած, բայց գիտեք, նրանք էլ են չի աշխատում, հավանաբար ես եւ դուք այդ աշխատանքը կարող ենք չնկատել։ Ենթադրում իրենք աշխատում են ոչ միայն միայնակ, այլև թիմով, եւ այդ թիմի անդամների մեջ կա նաեւ հանրապետական ֆրակցիայից ընկերներ։ Խմբակցությունում կա որոշում եւ տեսակետ, արդյոք անձեռնմխելիությունից պիտի զրկվի ձեր խմբակցության անդամ պարոն Հարությունյան։ Ուրեմն ես ձեզ պարզ ասում եմ, նման քննարկում, նման որոշում, նման հարցադրում չկա, չի եղել, հասկանում եք, բոլորը չեն եկել, որովհետև գտնել են հենց ամենամեկ իր մարզերում են։ Դրանք մեծ մասս առաջադրված են ռեյտինգայինով, չէ՞ բոլորը։ Հետևաբար խոսքը սրանում է, ոչ ավել, ոչ պակաս։